այսօր ձեզ ցուցադրել մի հատված այն ֆիլմի, որ այսօր նա պատրաստվում է, բայց թերևս հաջորդի, մենք խոսում ենք Կիլիկիոյ թագավորության վերազարկման, վերականգնման մասին, Լևոն երկրորդ թագավորի։ Սա վիզուալ ֆիլմի թերևս առաջին տարբերակն է Հայաստանի։ Իդեպ պիտի ասեմ, որ մեր պատկերացումների մեջ են նաև այն բիզնես մոդելը, որը կոչվում է աուդիովիզուալ քաղաքի ստեղծում։ Աուդիովիզուալ քաղաքի ստեղծումը բավականին հետաքրքիր բիզնես նախագիծ է կինոարտադրության ոլորտում։ Մենք հաշվարկեցինք, որ կինոարտադրության մեջ Հայաստանի մասնագետների ամենագործուն, ամենակարևոր ուժերը հենց ՏՏ ոլորտում են։ ՏՏ ոլորտում միանշանակ Հայաստանը առաջատար է, և մենք ունենք նաև Թումո կենտրոնը, որ այս տարի արդեն շրջանավարտ է տալիս, և պետք է նաև զարգացնել այդ Թումո կենտրոնի շրջանավարտների գիտելիքները և կարողությունները կինոյի անիմացիայի բնագավառում։ Եվ մեր նպատակներից է ներդրումների միջոցով ստեղծել աուդիովիզուալ քաղաքը, որտեղ կհամախմբվեն այն ընկերությունները, որոնք այսօր արդեն արտասահմանյան, հոլիվուդյան, եվրոպական ֆիլմերի համար պատրաստում են վիզուալ էֆեկտներ։ Դուք շատ ֆիլմերում տեսել եք այդ վիզուալ էֆեկտները, բայց պատկերացում անգամ չունեք, որ այդ էֆեկտները պատրաստվել են Հայաստանում։ Այսօր Հայաստանում կան նմանատիպ շատ կազմակերպություններ։ Մեր նպատակն է միավորել, խմբավորել մեկ քաղաքի մեջ և միասնական դեպքով ներկայանալ աշխարհին և փորձել արտասահմանյան պատվերները կենտրոնացված ընդունել և իրականացնել Հայաստանում։ Եվ այն նախագիծը, որի մասին քիչ առաջ ասացի, Կիլիկիո թագավորության վերազարթոնքի մասին է, Լևոն երկրորդ թագավորի թագավորման և Կիլիկիո թագավորության զարթոնքի մասին, մենք հիմա աշխատում ենք այդ նախագծի վրա արտադրող կազմակերպության հետ, համապատասխան ֆինանսավորում գտնելու դեպքում կհայտարարենք այդ ֆիլմի արդեն շարունակության։